31 տարի առաջ 1991 թվականի սեպտեմբերի 21-ին հայ ժողովրդի վճռականության արդյունքում հայկական պետականությունը վերագտնելով իր գոյությունը ընտրեց ինքնիշխանությունը որպես միակ ու հաստատուն իրողություն։ Այդ օրվանից ի վեր անկախության տոնը հայ ժողովրդի համար բացարձակ եւ անփոխարինելի զգացում հպարտության, հզորության ու ինքնավարության հնարավորության, ասում է մի քանի քաղաքական դպրոցների շրջանա բարդ քաղաքական-հասարակական գործունեությամբ զբաղվող Արտակ Առաքելյանը եւ վստահեց նում չնայած պատերազմական իրավիճակը իր բացասական ազդեցությունն ունեցավ հոգեբանական առումով, սակայն անկախության ձեռքբերումը պետք է պահպանեն սերունդներն ու գիտակցեն դրագինը։ Մենք անկախությունից ի վեր երբևէ այսքան խեղճացած, այսքան անշունչ չենք եղել։ Պատերազմը ցավոք սրտի ճնշեց մեզ, ազդեց մեր հոգեբանության վրա։ Հիմա անկում ենք ապրում բոլոր առումներով, թե պետական, թե հասարակության, թե տրամադրությունների, թե մեր ազգային իղձերի։ Ես կարծում եմ, պետք է ամեն օր, ամեն պահ, ամեն վայրկյան, չնայած դժվարություններին, պետք է առողջ մտածողություն ունեցող մարդը շարունակի պայքարել, չընկճվել։ Առաքելյանը նկատում է արմավիրում եւ ամենուրեք բոլորը լուր են, անկախության շունչը չի արտացոլվում փողոցներում։ Պատճառները նույնպես հասկանում է լինելով 44-օրյա պատերազմի մասնակից եւ տեսնելով հայ զինվորի մարտնչող ոգին, վստահ է հայն իր գենով մշտապես կպայքարի եւ կպահպանի հայրենիքի անկախությունը ու նորից հանրապետության հրապարակները լեցուն կլինեն տոնական միջոցառումներն ամենուր։ Երեկ ունեինք ավելին, ունեինք երկու պետություն, պայքարում էինք Արցախի անկախության համար, իսկ այսօր ստիպված ենք պայքարել մեր սեփական անկախությունը պահելու համար։ Մեզ հրամցվող այդ խեղճի, դժվարի, թույլի հոգեբանությունը ես կարծում եմ, որ սխալ է, եւ մենք հիմա հարցազրույց ենք տալիս մի ֆոնին, որտեղ ՆԺԴ-ի խոսքերն է գրված։ Նույն ՆԺԴ-ն ասում էր, որ մենք պիտի ունենանք վճռական մենակի հոգեբանությունը, մենք պիտի տերեր չփնտրենք աշխարհում, պիտի փնտրենք գործընկերներ։ Եվ ոչ մի հարաբերություններում մենք չպիտի մտածենք մեր դիմացինի շահի մասից, մենք պետք է անկեղծ ներկայացնենք մեր շահը, մեր պատկերացումները, մեր կարմիր գծերը, մեր տեսլականը։ Եվ ինչու՞ չէ, մեր պատմությունը, մեր անցյալը մենք ամաչելու ոչինչ չունենք։ Արվեստագետ հոգեբան Ժիրայր Աբրահամյանն ասում է, անկախությունը օրվա հրամայական չէ, անկախության զգացումը մարդուն պետք է ուղեկցի ամենուրեք եւ ամեն վարկյան։ Չկա անկախություն, չկա առաջագործություն, չկա առաջընթաց։ Անկախության արժեքը բարերով չեն նկարագրում, այդ զգացողությունը քարոզելով չեն սերմանում, Աբրահամյանը սևակի խոսքերն է մեջբերում։ Ինչպես սևակներ ասում, թռչելու համար թևեր պետք չեն, ոգի է պետք, եւ կա անկախ ցանկացած իրավիճակից, եթե կա անկախության զգացողությունը ազգի մեջ, ազգը կա հարատեվի, ազգը կգոյատեվի անպայման։ Արվեստագետի կարծիքով անկախության պահպանումն ու արժևորումը միասնության մեջ է։ Անկախության տոնին նվիրված հանդիսավոր միջոցառումներ արմավիրում տեղի չեն ունեցել, բայց համայնքային իշխանությունները եւ քաղաքացիները ողջ օրվա ընթացքում ծաղիկներ են խոնարել արմավիրի կենտրոնական հրապարակի հարևանությամբ գտնվող հանուն պետականության մարտնչած զորականի արիությունը հավերժացնող հուշարձանի մոտ։ Ալթերոստանկերություն, Ռեգիոն 5+ համար։